Ազգային ժողովի բարգավաճ Հայաստան խմբակցության շուրջ կատարվող իրադարձությունները չեն դադարում քննարկվել։ Շրջանառվող տեղեկությունների համաձայն առաջի ամիսների ընթացքում խմբակցության տարբեր падգամավորներ լքելու են կուսակցությունն ու խմբակցությունը։ Արմլու լրատվականի տեղեկությունների համաձայն падգամավոր Սերգեյ Բագրատյանի խմբակցությունը լքելու օրվանից հետո բարգավաճ Հայաստան կուսակցության անդամներից ոչ ոքի չի հաջողվել կապ հաստատել Բագրատյանի հետ պարզելու համար, թե ինչու վերջինս նման քայլի դիմեց, ինչու հեռացել ցավ բարգավաճ Հայաստան կուսակցության շարքերից։ Ըստ մեր տեղեկությունների Բագրատյանը կտրել է կապը իր խմբակցության անդամների հետ ու անհետացել մինչև այսօր ոչ ոքի համար պարզ չէ, թե ինչու է վերջինս որոշել նման ձևով առանց որևէ մեկին տեղյակ պահելու դիմել ազգային ժողովի նախագահին ընդդիմադիր խմբակցությունը լքելու համար։ Տեղեկություններ կան նաև, որ առաջիկայում բարգավաճ Հայաստան խմբակցությունը լքելու են Միքայել Մելքումյանը, Վարդան Ղուկասյանը, Արթուր Գրիգորյանը, Արայիկ Աղաբաբյանը, Գևորգ Պետրոսյանը։ Արմլու լրատվականը փորձել է падգամավորներից պարզել, թե որքանով են իրական այս տեղեկությունները։ Ազգային ժողովի բարգավաճ Հայաստան խմբակցության падգամավոր Արթուր Գրիգորյանը մեզ հետ զրույցում հայտարարեց, որ տեղեկությունը իրականությանը չի համապատասխանում, ինքը որևէ այլ բան չի ցանկանում մեկնաբանել։ Վարդան Ղուկասյանն էլ տեղեկանալով, որ իր հետ լրագրող է խոսում, անջատեց հեռախոսը։ Իսկ մյուս падգամավորների հետ մեզ չհաջողվեց զրուցել, բանն այն է, որ ազգային ժողովի բարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանն օրերս հանդիպում է ունեցել ԲՀԿ-ականների հետ ու հորդորել է այս պահին որևէ հայտարարություններ չանել, մեկնել արձակուրդ, մինչև խորհրդարանը կսկսի իր աշխատանքները։